Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ ուրեմն եթե թույլ տաք արտահայտեմ հետևյալ կարծիքը, որ այստեղ ներկա գտնվողներից, ով որ ելույթ է ունենում, խնդրում եմ ես իմ հերթին, որ մեզանից ոչ մեկը լուսնից չենք իջել, ամեն մեկս հայտնի թե անհայտ, ուրեմն այսպես ասած կոչեր անելուց եւ հայտարարություններ անելուց, եթե ոչ ուրիշներին, գոնե ինքներս մեզ հաշիվ տանք, գոնե անկախությունից հետո ինչ ենք անում, ինչ ենք մեզանից ներկայացնում, այնուհետև հայտարարենք այս կամ այն գործողությունը, ինչ որ հայտարարություններ անել։ Այլապես այնպես է ստացվում, որ ցանկացած մարդ, որը շատ ներողություն անհայտ եւ կասկածելի անցյալ ունի, ուրեմն կարող է գա այստեղ եւ այսպես ամեն ցանկացած հայտարարություն անի։ Ես կարծում եմ դա յուրաքանչյուր ոգու պարտականությունն է իր հայտարարություններն անելուց ինքը իրեն հաշիվ տա, որ գոնե անկախությունից հետո ինչ որտեղ է գտնվում, ինչ է անում, ում հովանու տակ է եղել, կամ գտնվում է հիմա, դա համար առաջինը եւ ավելի մեծ պատասխանատվությամբ ուրեմն մոտենա այս բարձրախոսին։ Ուրեմն նույն շրջանակում ես ուրեմն շատերը գիտեն, որ ես եղել եմ Հայ ազգային կոնգրեսի անդամ, գոնե 2008 թվականից հետո իմ ճակատագիրը հայտնի է շատերին եւ կրում եմ պատասխանատվություն, գոնե 2008 թվականից հետո իմ ունեցած դիրքորոշման եւ ուրեմն քաղաքական հետագծի համար։ Այսօր ուրեմն ազգային ժողովում գտնվում են այն պատգամավորները, ես նկատի ունեմ, որոնց ես քվեարկել եմ, Հայ ազգային կոնգրեսի պատգամավորները, որոնք ցավալիորեն չեն գտնվում այն դիրքում, որը ես կցանկանայի լինել, ուրեմն եւ իմ կարծիքը այս հրապարակում, որքան հանդիպում եմ, գոնե 2008 թվականից հետո մի շարք ընկերների, որոնք կանանց, տղամարդկանց, որոնց հետ մենք ճանապարհ ենք անցել, կիսում են այդ կարծիքը եւ այսօր շատ անպատվաբեր են համարում Հայ ազգային կոնգրեսի ԱԺ պատգամավորների կեցվածքը, դիրքորոշումը, որը ցավալիորեն դա չի տարբերվում այսօր համարյա ՀՀԿ պատգամավորներից։ Ես ուրեմն ընդունելով իմ պատասխանատվությունը, որպես այդ անձանց քվարկածի, ուրեմն կոչ եմ անում ուրեմն մեր համախոհ ընկերներին, ովքեր այսօր էլ կրում ենք պատասխանատվություն, անկախ դրանից, որ իրանց ընդունենք, չընդունենք, հայհոյենք, թե ինչ անենք, ուրեմն նրանք հանդես են գալիս մեր անունից ավելի բարձր ամբիոններում։ Ես կոչ եմ անում այդ իմ ընկերներին, որ ուրեմն միասին հավաքվենք, քննարկենք եւ լուծումներ առաջադրենք, նույնիսկ ասեի պարտադրենք, որ մեր ընտրած պատգամավորները մինչև խորհրդարանի լուծարումը ընդունեն իրենց ընտրողների ուրեմն դիրքորոշումը եւ պատվաբեր կեցված կընդունեն։ Ես աջ կողմում կկանգնեմ, խնդրեմ ցանկացողները մոտենան այդ հարցը քննարկենք։